ելույթի այսօրվա ելույթի առիթով դուք բաց ազնիվ խոսքով դիմեցիք մեզ մենք խնդրահարույց ժամանակներում ենք ապրում քաղաքական սցենարը կարծես կառուցել լինի արագ վայրիվերումներով մենք հստակ վճռականությամբ տեսնում ենք Հայաստանի կառավարությունը պատրաստ է եվրոպական ճանապարհով ընթանալ Կալասի այցը վերջերս այդ հանձնառության վկայությունները ես հարցնելու էի դեպի Եվրոպա այդ ճանապարհի մասին որով դուք գնում եք առաջնորդման վճռականությամբ չնայելով անցյալին այլ նայելով ներկային եւ ձեր երկրի ապագային լավ ապագա կառուցելու հեռանկարով, բայց այսօր հույսի օրը բոլորիս համար։ Մերձավոր Արևելքի ծրագիրը 3 համաձայնեցվեց, որը շատ կարևոր է։ Հիմա Համասը մնում է որ հաջորդ քայլն անի։ Ինչ եք կարծում այդ մասին։ Մենք իրավունք ունենք այդ առցով լավատես լինելու։ Կրկին շնորհակալություն շնորհավորում եմ APP անունից Հայաստանի անցած ուղու եւ Հայաստանի պատվիրակության այստեղ ԵԽԽՎ-ում աշխատանքի համար։ Պարոն վարչապետ, կուզեք պատասխանել, խնդրեմ շնորհակալություն հարցի համար։ Շնորհակալ եմ շատ հարցի համար։ Գիտեք, որ նախագահ Տրամպը խաղաղության ծրագիր է առաջարկել եւ միջազգային հանրությունը ողջունել է արդեն այդ ծրագիրը, մենք նույնպես ողջունում ենք եւ հույս ունեմ, որ ծրագրի իրագործման արդյունքում ի վերջո կհաջողվի խաղաղություն հաստատել Գազայի գոտում։ Նաեւ ասեմ, որ նախորդ տարի մենք ճանաչել ենք Հայաստանի Հանրապետությունը, ճանաչել է Պաղեստին պետությունը եւ մենք իհարկե ուշով հետևում ենք գործընթացներին եւ հույս ունենք, որ ի վերջո խաղաղություն կհաստատվի Գազայում նախագահ Տրամպի ջանքերի արդյունքում եւ միջազգային հանրության աջակցության պայմաններում։ Ինչ վերաբերվում է մեր քաղաքականությանը, Եվրոպայի խորհրդի անդամ լինելով արդեն ես ասացի, որ մենք մեզ վստահ ենք զգում Եվրոպայի ժողովրդավարական երկրների շարքում, որովհետև տեսնում ենք, որ ունենք աջակցություն, ունենք ընդունելություն եւ դրա համար շնորհակալ ենք։ Ընդգծեմ նաեւ, որ նախորդ տարի Հայաստանը ընդունել է Եվրոպական միությանը Հայաստանի անդամագրման գործընթաց սկսելու մասին օրենք, որը արդեն մտել է ուժի մեջ եւ շատերը մեզ հարցնում են, թե եւ ուրեմն երբ Հայաստանը կդառնա Եվրոպական միության անդամ կամ ինչքանով է Հայաստանի անդամագրումը Եվրոպական միությանը իրատեսական։ Մենք ասում ենք, որ առանց Եվրոպական միության ստանդարտներին համապատասխանելու հնարավոր չի լինել Եվրոպական միության անդամ։ Եվ հետեւաբար բոլոր դեպքերում մեր առաջնային խնդիրը երկիրը համապատասխանեցնելն է Եվրոպական միության ստանդարտներին։ Այն պահին, երբ որ մենք օբյեկտիվորեն կհամապատասխանենք Եվրոպական միության ստանդարտներին, այդտեղից կա երկու ճանապարհ։ Մեզ կամ կընդունեն Եվրոպայի միության անդամ կամ չեն ընդունի Եվրոպայի միության անդամ։ Եթե կընդունեն մեզ, շատ լավ, եթե չեն ընդունի, մենք մեկ այլ կարևոր խնդիր լուծած կլինենք, մենք կլինենք Եվրոպական միության ստանդարտներին լիովին համապատասխանող երկիր, ինչը էականորեն կուժեղացնի մեր ժողովրդավարությունը, կուժեղացնի մեր անկախությունը եւ կուժեղացնի մեր բարեկեցությունը։ Շնորհակալ եմ։